կանանց նկատմամբ բռնությունը, գնասպանությունը Հայաստանում կա ու միաժամանակ չկա։ Մարդիկ ականատես են լինում բռնությանը, միևնույն ժամանակ մերժում են դրա առկայությունը։ Իրականում տեսանյութը ես չեմ նկարահանել, տեսանյութը նկարահանել է իմ ընկերներից մեկը, ով այդ պահին հենց այդ կողմով էր անցնում, ու հենց նկարահանելուց երևի վայրկյաններ անց միանգամից ինքը տեսանյութը ուղարկել է ինձ, քանի որ ինձ մոտ Instagram-ը անհամեմատ ավելի մեծ էր լսարանը, որոշեցինք, որ այդ տարբերակով տարածենք տեսանյութը ու ավելի լավ կլինի, որ այդ տարբերակով տարածվի, քանի որ միտումը տարածվելն էր հանրային արձագանք ստանալը, այստեղ հարցը անձնային, միջանձնային հարաբերությունները չէր, այլ երևույթներ, երբ որ շատ սովորական է, օրը ցերեկով, չգիտեմ, տղամարդը, կնոջը ծեծում է, շրջապատում ասում են, դե երևի իրակինն է, դե երևի ես արել, դե երևի այն արել, բռնություն չունի արդարացում, այս էր մեսիջը։ Ականատեսները տեղում զանգահարել են ոստիկանություն, կնոջը իրավաբան է տրամադրվել։ Ոստիկանությունից տեսանյութի հրապարակման հաջորդ օրը տեղեկացրել են, որ բերման է ենթարկվել տղամարդը, հարուցվել է քրեական գործ և վերջինս ձերբակալվել է։ Կարծում եմ, որ հանրային հնչեղությունը, լրացուցիչ, խթաներ, խնդրին հետևողական լինելու։ 2017-ին ընդունվեց ընտանիքում բռնության կանխարգելման և բռնության այս տեսակի ստուժած անձանց պաշտպանության օրենքը։ Սա նշանակալից ձեռքբերում է համարում կանանց դեմ բռնության և ընտանեկան բռնության դեմ պայքարի հարցերով փորձագետ Գոհար Հակոբյանը, սակայն իրավաբանը խոսում է օրենքի բացերի մասին։ Օրինակ այն չի տարածվում զուգընկերների վրա, քրեականացված չեն հոգեբանական բռնության որոշ տեսակներ, որոնք բռնության հիմնական տեսակներից են։ Մեկ այլ խնդիր էլ այն է, որ օրենքով նախատեսված պաշտպանության միջոցների հանդեպ վերահսկողություն իրականացնում է ոստիկանությունը, սակայն հսկողության մեխանիզմներն անկատար են։ Սա շատ լավ երևում է նաև վիճակագրությունից, որտեղ ըստ վիճակագրության 5-ից 6 տասնյակ սովորաբար խախտումներ են արձանագրվում այս պաշտպանության միջոցների, և դրանց ճնշող մեծամասնությունը հաղորդվում են բռնությունից տուժած անձի կողմից, ոչ թե ոստիկանությունն է ինքը հայտնաբերում, այսինքն հիմնական պատասխանատվությունը եւ բերը այդ խախտումները հայտնելու եւ ըստ էության հսկելու, որ այս սահմանափակումները կիրառվեն, ելի մնում է տուժողի վրա, բայց ժամանակակից աշխարհում կան ինովացիոն լուծումներ այս հարցի, որոնք կարող են կիրառվել տարբեր տեսակի թեկուզ հեռախոսային հավելվածների տեսքով եւ այլն, որոնք որ կբարձրացնեն այս միջոցների նկատմամբ հսկողության արդյունավետությունը։ Իրավապաշտպաններն ահազանգում են, որ ընտանիքում բռնության դեպքերով հարուցված ու կարճված քրեական գործերի մեծ մասը կարճվում է ուժողի բողոքը հետ վերցնելու հիմքով։ Սրա համար կան մի շարք պատճառներ՝ հաշվեհարդարի վախ, հասարակական ճնշում և իրավական քաշքշուկներ։ Քրեական գործ հարուցվել, ապա հաշտության հիմքով կարճվել է փողոցում կնոջ նկատմամբ կատարված բռնության մեկ այլ դեպքում։ Միջադեպին 2016-ին ականատես էր եղել և միջամտել իրավապաշտպան Զարա Հովանիսյանը։ Խնդիրը դա չէ, խնդիրը նա է, որ այնուամենայնիվ հասարակությունը քիչ-քիչ պետք է փոխվի, ավելի ուշադիր լինի այդ դեպքերին, ավելի շատ փորձի չդիտարկել որպես անձնական տիրույթում գտնվող խնդիր, որտեղ անձնական կյանքը դա մարդու անձնական կյանքն է, թե ինքը ում հետ կապրի, ում ինչ անձնական ընտրություն կկատարի, բայց երբ հարաբերություններում բռնություն կա, դա արդեն հանրային խնդիր է, որովհետև այդտեղ խեղված հարաբերություններ են, որոնք ազդում են թե զույգի և թե նրանց երեխաների վրա։ Ամեն տարի 5-ից 10 կին սպանվում է ամուսնու, նախկին ամուսնու կամ զուգընկերոջ կողմից։ Ընդդեմ կանանց նկատմամբ բռնության կոալիցիայի զեկույցներում կարդում ենք, որ այս կանանց մեծ մասը սպանվել է տանը, ամուսինների կողմից։ Դրանց մի մասին ականատես են եղել և անգամ մարմնական վնասվածքներ են ստացել սպանված կանանց երեխաները։ Նման մի դեպք գրանցվել էր 2020-ին Գյումրիում, 43-ամյա մայրը սպանվեց, 13-ամյա աղջիկը ծայրահեղ ծանր վիճակում հոսպիտալացվեց։